Չեխիայում Հայաստանի արտակարգ և լիազոր դեսպան Աշոտ Հովակիմյանը 2022 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2021 թվականի իր գույքի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես անշարժ գույք դեսպանը հայտարարագրել է միազգային սեփականության իրավունքով երկու բնակարան Երևանի Արաբկիրի վարչական շրջանում, որոնք տարեվերջում պահպանվել են։ Որպես տարեկան եկամուտ Հովակիմյանը հայտարարագրել է 41.380 եվրո աշխատավարձ արտաքին գործերի նախարարությունից և 2.435.564 դրամ դրված փոխառությունների դիմաց ստացված տոկոս։ Նա 100.000 դոլար ավանդ ունի բանկում։ 2021-ի տարեվերջում Հովակիմյանի բանկային հաշիվներին եղել են 233.041 դրամ, 44.757 եվրո և 40.168 չեխական կրոնա, իսկ անխիկ միջոցները կազմել են 3.445 եվրո և 6.000 չեխական կրոնա։ Դեսպանի կինը Անահիտ Հովակիմյանը հայտարարագրել է միազգային սեփականության իրավունքով 1 անհատական բնակելի տուն, 1 անավարտ շինություն և 2 հողամաս Լոռու մարզի Ալավերդի համայնքում, որոնք տարեվերջում պահպանվել են։